Երբեք Հաչի աղան այդպես անխնամ չէր փոխել քայլերը իրենց տնից խանութ գնալիս։ Այն Հաչի աղան, որի փողոցով անցնելն իսկ մի հանդես էր, աղայական, միշտ հաստ շալը 60-70 տարեկան կուզի վրայով վզին փաթթած, երկար իրանը բերենգսիվար ընկնելու պես առաջ թեքած, ուխտի վիզը արջև երկարած, սև ակնոցների արանքից սապատավոր քիթը օդի մեջ խրած, հայացքը դեպի հեռուն մի կետի ընթանում էր նա, եւ այդ ֆեսավոր Հաչին ծիսակատարությունների նման անխուսափելի գործելակերպեր ուներ փողոցով անցնելիս։ Գիտեր ամեն դար ու փոսի, քար ու ոտնատեղի սովորական պատրվածքը, եւ եթե սայլի, ոտի կամ բնության հետևանքով քարերն ու ոտնատեղերը նոր կարգով դասավորվեին, Հաչի աղան կանգ կառներ, լրջորեն կկշռեր նոր ոտնատեղի վտանգի չափը, իր դեղնած գավազանի ծայրով բախելով կստուգեր ոտը դնելիք քարի հավատարմությունը եւ գավազանը ցեխի կամ ջրի մեջ դիմհար տալով, զգույշ աքլորի պես ոտները գետնից պոկելով ու վար դնելով գերագույն խնամքով կանցներ վտանգավոր տեղը։ 10 տարի առաջ միայն իր անդրանիկ որդուն թաղելիս Հաչի աղան թույլ տվեց, որ իր կապույտ մահուտ շալվարի տոտերը ցեխոտվեն եւ մեկ էլ այսօր, երբ իմացավ, որ թուրք զորքը ռուսներին նեղելով հաղթական մոտենում է իրենց փոքրիկ սահմանամերձ քաղաքին։ Ասենք այսպես դեկտեմբերի ցրտին Հաչի աղան դուրս եկողը չէր, այն էլ այս ցեխին, որ գոյացել էր սայլերի ու զորքի տակ կողկրտած ձյունից, հակառակ որ միշտ այս ամսին գետինը սառած էր լինում։ Անհանգիստ էր վերին աստիճանի, արդեն մի շաբաթ է ականջին դիպել էր, որ թուրքը գալիս է։ Փորձված կյանքի չար ու բարուն տղյակ Հաչի աղան, որ տեսել էր 1877 թվի ռուս տաճկական պատերազմը, երբ թուրքը կարծես բնականորեն հաղթվում էր, այն Հաչի աղան, որ քրդանոցներում ու թուրքանոցներում զելվել առևտուր էր արել եւ շատ անգամ էլ ավազակների ձեռից աղվեսի պես պոչը պրծացրել, նա լավ գիտեր, որ երբեք չեն սպասի, վտանգը գա ու փեշիցդ բռնի, պետք է ժամանակին որսալ, խուսափելու անկրկնելի վայրկյանը, բայց այս անգամ վրիպեց եւ չարաչար։ Երբ մտավ շուկա, փորձված աչքերով չափեց հրապարակը եւ զինվորների ու խանութպանների եռուզեռում մի անկարգություն նկատեց, որ նրան դուր չեկավ։ Մոտեցավ իր խանութին, խանութը կիսափակ էր, ներս մտավ, թուքը կուլ տալով։ Իր 40-ամյա որդին շտապով ապրանքը դարակներից թափում էր մի տոպրակի վրա։ Գեր ու կլոր տղամարդ էր նա եւ հեվում էր փուքսի պես։ Քրտինքի կատիրները շարվել էին նրա չեչոտ կարմիր երեսին։ Հաչու աչքերը մտնեցին, ածիլած կզակը հաստ բեղերի տակ դողաց, եւ նա բառերը լփրտելով մրմնջաց. «Շմավոն, ինչ գենիս»։ Շմավոնը հորը տեսնելով ավելի մռայլվեց եւ մեղավորի պես կարծես ինքը լիներ աղետի պատճառը, չպատասխանեց եւ աչքերը գետին գցեց։ Իբրև թե հա, իմացիր, մեռել է։ Եվ իսկապես կարծես մարդ էր մեռել։ Կախ գործակատարը տաբուրետ քաշեց Հաչի աղայի առջև եւ ասաց. Բան չկա, Հաչի աղա, նստե։ Ջանım, ինչ բան չկա, ֆուրղոն բռնեցեք։ Միսակը գնաց խանը բռնելու, պատասխանեց Շմավոնը։ Հաչի աղան չնստեց, ծուղակն ընկած մկան պես կարծես ելք որոնելով նայեց 4 կողմը եւ դուրս եկավ, որ դուրսն էլ նայի, բայց հարևան խանութներում առուտուրը եռում էր, խանութպանները հանգիստ էին երևում։ Իրենց հարևանը կորկոտենց Եղիշը լուրջ եւ անխռով ինչպես ամեն օր ահաբան է կշռում կազակների համար։ Հանգիստ է նա իր բահի մորուքով եւ ընկույզի խոշոր աչքերով, 8 երեխայի տեր է։ Եթե նա հանջ լիներ, նա ավելի շուտ պիտի անհանգստանար, եւ Հաչի աղան մոտենալով նրա խանութին հարցրեց նրան. Եղիշ, իս ինչ կսեն, թուրքը զորիր է։ Այդպես բան կա, չգիտեմ, մեր բակի ֆետ պեպիլը սավ չկա, պատասխանեց Եղիշը եւ շարունակեց իր առուտուրը եպիսկոպոսական արժանապատվությամբ։ Հաչի աղան կանգնեց նրա խանութի առջև, չիմանալով ինչ անի։ Նրա մոտից անցնում էր Դյուրգար Պողոսը, որ իրեն ձեռ առնող զվարճախոսներից մեկին պատասխանում էր. Ատա, ինչ որ ուրիշների գալի, անա թող մեզ լի, աշխարհովի չէ։ Ինձ աշե։ Ձայն տվեց հեռու խանութից ձեռ առնողը։
Հազրվե, կամենդանթը քեզի համար կարետ պիտի ղրգե, որ փախչիս։ Հաճի աղային զայրացրեց այս չարագուշակ զվարճախոսությունը, եւ այն է հեռանում էր Եղիշի խանութից, որ ներս մտավ նրա ժրագլուխ աշակերտը եւ իբրև անմիտ քայլի վրա ծիծաղելով զեկուցեց. Հանե ինչ ֆուրգոնոր կա, հատը 100-150 մանեթով բռներ են։ Հաճին զգաց, որ բերնի թուքը ցամաքում է։ Ինչ, բռներ են, մեր միսակը հոներ, Հարցրեց շնչասպառ։ Հոներ, համա չկրծավ բռնե։ Պատասխանեց թարմ ու անհոգ ձայնով աշակերտը եւ ավելը վերցնելով սկսեց ուրախ ավլել խանութի սանդուղը։ Հաճի աղան շտապեց իր խանութը եւ դողդողալով վրա պրծավ իր որդուն։ ինչ է սերիր, ֆուրգոնները ձերքը բացես թողիր, գերդաստանս մնաց։ Շոմավոնի կարճ ու գնդլիկ մարմինը շիտկվեց։ Նա իր քրտնած չեչոտ դեմքը բարձրացրեց եւ ապրանքը գոգնոցի մեջ նայեց հորը։ Հայացքներն իրար հանդիպեցին եւ նրանք իրար հասկացան։ Հաճի աղան չարագուշակ ժպտով գլուխը հանդիմանորեն շարժեց։ Ֆուրգոն գտի, տղակս ձերքը գերթան, տունս։ Շոմավոնը դեմքը կնճռոտեց։ Ջանեմ, ֆուրգոն ինչու պիտի չլի։ Բարկացավ նա եւ ապրանքը թափելով յուղոտ գոգնոցով քրտինքը սրբեց ու գլորվող տակառի պես կողքեկող կնքնելով դուրս գնաց։ Հաճի աղան երկար նայում էր իր որդու թաղիքի վալիկներին, նրա տափակ փափախին եւ կարմիր շարֆին։ Մերթ երևում մերթ կորչում էր զինվորների բազմության մեջ, մինչև որ անհետացավ։ Հաճի աղան դուրս եկավ խանութից եւ բռնեց տան ճամփան։ Հասնելով տուն դրան մոտ ոտները չքսեց երկատեքերիչին, ինչպես անխախտելի պարտականությունն էր Հաճիեն ստանեցիների եւ ներս մտավ։ Իր մեծ հարսը, որ տան միջանցքում բուրդ էր ձաղկում, Հաճուն տեսնելով տիրացուի վարժությամբ իբրև ծիսակատարության որոշ տեղը ձայն տվեց։ Շողո, հաճի աղաս եկավ, ղայֆան բեր։ Բայց երբ Հաճի աղան մրթմրթաց, Հարամալի ղայֆան։ հարսին այնպես տված, թե երազումն է, կամ մի անասելի դժբախտություն եկավ իրենց տան գլխին։ Վրա ընկավ Հաճու ոտներին, հանեց նրա կաշվե կալոշները եւ տեսնելով Հաճու շալվարի ցեխոտված տոտերը, վախեցած գնաց խոհանոց, տանեցոցի մաց տալու։ Հաճի աղան մտավ մեծ օդան եւ կանգնեց մեջտեղը տխուր արձանի պես։ Ներս մտավ Հաճի աղայի կինը, Հաճի մարը, մի ժիր ու նիհար կին։ Ինչ է, հաճի աղա։ Հարցրեց։ Ինչ պիտի էլի, թուրքը գուքա, հասրվեցեք։ Օ, ֆաման հաճի աղա, թուրք, առել անցել ես, քաղաքը լիքը սալդատ է։ Գլխետ շատ մի դուրս տա, հասրվե։ Հրահանգեց Հաճի աղան։ Թուրք չկա, ղայֆատ խմե։ Արագախոսեց ժիրկինը եւ դուրս գնաց։ Այդ միջոցին Հաճի աղայի թորը Շողոն, մի կարմիրաթուշ աղջիկ, դրուց ձեռներով ներս բերեց կաթով սուրճը։ Հաճի աղայի մեծ հարսը բերեց կապույտ փռոցը, փռեց մինդարի առջև, կարպետի վրա։ Արավ աղջկա ձեռքից սուրճը, որ դնի փռոցի վրա։ Բայց Հաճի աղան մռութը կաղ, հուսված եւ դժկամ ձեռով արավ, որ սուրճը տանեն դուրս։ Այս արդեն այնպես ազդեց հարսին ու աղջկան, որ նրանք խորտակված իրար նայեցին, կարծես երկրի հաստատությունը խախտվեց։ Հաճի աղան սուրճ չխմի։ Մեծ հարսը ձեռքով արավ Շողոյին, որ դուրս գնա։ Ինքն էլ դուրս եկավ, ինչպես հիվանդի սենյակից, որ չանհանգստացնեն նրան։ Հաճի աղան գնաց ծալապատիկ նստեց մինդարին եւ թթվեց։ Մտքերով շփոթված հայացքը գցեց իր տան սարք ու կարգին, կարծես օտարական լիներ, սենյակը խաղաղ էր։ Մինդարները, մութականները, խալիները իրենց տեղից այնպես հարազատ եւ դաշն խաղաղությամբ նայում էին Հաճի աղային, եւ այնպիսի մի հաստատունություն կար այդ առարկաների մեջ, որ կարծես ոչ մի զորություն խախտել չէր կարող։ Տարօրինակ թված մի վարքյան այն խռովությունը, որ ընկել էր իր սիրտը, եւ պատուհաններում հանգիստ դրած այն ծաղկի փայտե թաղարները, որ հաճախ լվանալուց ճերմակել փայլում էին, կամ սենյակի 3 պատերի տակով փռած մինդարներն ու պատերին կպցրած երկար բարձերը անվրդով պատմում էին խաղաղ հրավերքների, ուրախ հարսանիքների, անխռով օրերի մասին։ Եվ այդ բոլորը ահա այսօր անհաստատ բաներ էին։ Այսօր իսկ կարող էին այդ ամենը լքվել։ Դեռ 10 տարեկան հասակից իր հոր հետ ճամփորդելով քրդերն ու թուրքերը, նրանց հետ առևտուր անելով,
Ահա 60 տարի է տուն է շինում Հաճի աղան, եւ 50 տարի կանոնավոր ժամացույցի պես խաղաղ չքչքացել է նրա երջանիկ տունը, եւ ահա այսօր պետք է քանդվեր։ Եվ ինչպես ջրում խեղդվողը հանկարծակի արագությամբ հիշում է իր անցած կյանքի մանրամասները, այնպես Հաճի աղան հիշեց իր անցյալը, ինչպես հանգիստ քուն դրեց եւ թաղեց հանգուցյալ հոր կողքին իր մորը։ Հիշեց 1877-ի պատերազմը, որ նրա համար անցավ իբրև իրեն չվերաբերող մի փոթորիկ։ Միտքը բերեց, ինչպես 30 տարեկան երիտասարդ իր կնոջը տարավ Երուսաղեմ, ինչպես այնուհետև ձմեռ գարուն նրա տանը տոն էր ու հարսանիք։ Նրա կյանքը առևտուր էր, ապրանք ու հարստություն։ Հետո որդիները եկան հասան, ամուսնացան, բեղմնավորվեցին։ Ամեն ինչ եկավ իր կարգով ու եղավ, կարծես այդպես դարավ եւ այդ տունը այսօր քանդվում էր։ Իր տունը, հին տունը։ Արյունը գլուխը խփեց։ Ինչպես իր ընտանիքը, հարստությունը, այդ նույնքան հիմնավոր բանը, որքան ինքը, աշխարհքի հաստատությունը։ Եվ Հաճի աղան իբրև փորձված մարդ իսկույն հարմարվեց կենսական իմաստության։ Որոշեց խիստ ու հրամայական մի կարգ, ազատել ամենակարևորը, իսկ եթե այդ չեղավ, կարևորագույնը, վճռեց ու դաժանացավ։ Ամեն ինչ անել, ամեն խստություն գործ դնել, անգթանալ, թեկուզև ստորանալ, բայց փրկել այդ կարևորագույնը, իր տունը, իսկ եթե այդ չեղավ, իր անձը։ Կողքի պստի օդայում թիթեղե փեճի վրա հեռավոր զուռնայի պես ծվծվում եւ ղժում էր գյուգյումը եւ սենյակի տաք ու չոր օդը բարեխառնում ախոժելի խոնավով։ Հենց այդ փոքրիկ սենյակում անկողինների ծալքի տակ նստած էր մի տարեցկին։ Դա Հաճի աղայի անդամալույց քույրն էր, Սրբունը, որ ամուսնու մահից հետո լվացք անելիս մի անգամ սաստիկ մրսեց, տիֆով հիվանդացավ եւ անդամալույց եղավ։ Էլ չիմացվեց տիֆից էր, թե արդեն տրամադիր էր։ Ականջներն էլ ծանր էին։ Հաճի աղան իր անվան չուտեցրեց, որ իր հիվանդ քրոջը ուրիշները պահեն եւ իր վրա խոսեն։ Հիվանդին բերեց իր տուն եւ անկյուն տվեց։ Խեղճկինը իբնե աշխատասեր եւ ինքնասեր, ուզելով մի բանով եղբորը վարձահատույց լինել, ընտանիքի կարն ու կարկատանը, ինչպես եւ գուլպան իր վրա առավ։ Ու թեև նրա համար սաստիկ դժվար էր այդ աշխատանքն էլ, բայց նա անմռունչ ու կամովին անում էր։ Գեր էր, ծանր եւ սաստիկ նեղությամբ նստած տեղից շարժվում էր եւ գետնակաշ մի կերպ դուրս գնում։ Հաճու նստած տեղից երևում էին նրա ուռած մատները, որով նա ծնկան վրա փռած մի կտոր հարդարում շուռումուռ էր տալիս, նորից հարդարում, չափում ինչ-որ մի կարկատանի համար։ Այդ մատներն սպիտակ էին, կարծես ջրով լիքը, եւ այնքան խաղաղ առօրյա էր այդ մատների աշխատանքը, որ բոլորովին չէր բռնում օրվա խռովիչ դեպքերին։ Հաճին նայեց անդամալույցին, բայց չտեսավ նրան։ Նա սենյակի իրերն էր մտովի տեղավորում ֆուրգոնի մեջ եւ որոնում էր ամենապետքական իրերը։ Հետո մի 10-20 անգամ վեր կացավ, պատուհանից դուրս նայեց փողոցի շարժումներից մի բան գուշակելու համար։ Կարծես ամեն ինչ խաղաղ ժամանակին լիներ։ Բայց ահա մտնելու վրա էր, որ խառն ձայներ լսվեցին։ Հաճին վեր թռավ եւ շտապեց դեպի պատուհանը։ Մի քանի մարդիկ անցան պատուհանի տակով։ Խանութի ապրանք շալակած, որ տուն էին կրում։ Դրանց հետևեց մի սահնակ, անտանելի ծանր բեռով, բոլորը կին ու երեխա, ետևից տղամարդիկ ոտով։ Հարևանենք էին։ Այդ առաջի սահնակը այնպես ազդեց Հաճուն, ինչպես մի հիվանդի մահը, որ թեև առաջուց սպասելի էր, բայց դեռ այնպես չէր ազդում, բայց երբ վերջապես սպասելին փաստ է դառնում, մի դաժան ու սառը բան է զգացվում, որ առաջ չէր կարելի երևակայել։ Ու մինչ Հաճի աղան դուրս կգա գնացողներին բան հարցնելու, հանկարծ իրենց տան դուռը դռռաց։ Ներս ընկավ Հաճի աղայի կրտսեր որդին Հակոբը եւ նախասենյակից հուզված ու կտրուկ ձայնով կանչեց. Աբլա։ Հաճի աղան վազեց դեպի նախասենյակի դուռը։ Հակոբ, Հարցրեց շնչասպառ։ Հակոբը ցեխոտ ոտները հազիվ սրբած թուրքերը եկան։ Փախչինք պիտի։ ասելով շնչասպառ ներս մտավ եւ հարցակվելով անկյունները դրած սնդուկների վրա սաստիկ ուժով առաջ քաշեց։ Հաճին մոտեցավ որդուն։ Ֆուրգոն բռնեցիք։ Ֆուրգոն չկա։ Խզակ բռնեցինք։ Հաճի աղան ընդունեց այդ առաջին մեծ հարվածը, բայց կյանքի բովում զելված մարդը իսկույն անդրադարձավ,
որ խորհրդածության ժամանակ չէր։ Պետք էր ոչ միայն հաշտվել այդ աղետի հետ, այլ եղածն ազատել։ Եվ ինչ պիտի տեղավորվի մի սահնակի վրա։ Հաչի աղան ավելի խստացավ։ Դե, ազատելուն ազատեցեք։ Ամենեն պետքականը։ Հակոբը քանդեց իր կավագույն բաշլղը, հանեց դեղնած հաստ վերարկուն եւ հարձակվելով սնդուկների վրա այնպես ուժով առաջ քաշեց, որ զորից դեմքի ու վզի երակները ուռան։ Իրար ետևից ներս ստծվեցին եւ դռների մոտ արձանացան Շողոն, Շմավոնի կինը, փոքր հարսը եւ մի հարևանի կնիկ։ Հաչին մոտեցավ Հակոբին եւ թևը բռնելով Ելքդ մի կորցնե։ հրահանգեց։ Ինչ որ պետքական է, անժողվե։ Հետո տանեցոց հրահանգեց։ Ամենեն պետքական բաները ժողվեցեք։ Տեսեք ճամփան կմնաք։ Հարևանի կնիկը, որ լուր ականջ էր դնում սրանց, տեսնելով, որ տան բոլոր անդամները գործի անցան, դիմեց Հաչի աղային։ Հաչի աղա, օթացդ մեռնիմ։ Դուք կերտակ, մենք ինչ պիտի ենենք։ Ես իմ։ Կտրեց Հաչի աղան։ Իմ ձեռքս ինչ կա։ Հարևանի կնիկը, որ դառը նախկատի վիճակին էր եւ համարյա Հաչի աղայի տան գործն անելով մի կտոր մի փշրանք ստանալու հուսովն էր, սարսափեց։ Նա կարծում էր, թե աշխարհն այնպես է շինած, որ չի քանդվիլ երբեք։ Իսկ եթե քանդվի էլ, Հաչի աղան երևի բան կգիտենա դրա դեմ անելու։ Չանի էլ ու գնա, մի բան կանի իր նման հանճարներին։ Բայց Հաչի աղայի չոր ու դաժան պատասխանը սթափեցրեց խեղճկնկան եւ տեսնելով, որ իրեն նայող չկար, հառաչեց ու դուրս գնաց։ Ու մինչ տնեցիկ հավաքում էին իրերը, Հաչի աղան սկսեց անցուդարձ անել սենյակում, իբրև տխուր ուխտի կերպարանք։ Նայում էր անկարգած սենյակին, ուր իր վրա թափված էին անպետք ու ավելորդ իրերը, տեսնում էր իր տան քանդվելը, բայց հուսահատությունից չէր զգում ցավը։ Ավելի մեծ զուլում աչքին բան չէր թողնում երևալու։ Նա դեղնել մագաղաթ էր դարել։ Տնեցիկ շորերը կապում, նորից քանդում եւ կրկին ընտրում էին, եւ շարունակ լսվում էր. Հաչաղայիս գուլպաները, հաչաղայիս դոշակը, հաչաղայիս քուրքը չթողնեք։ Շմավոնի կինը կողքից նայելով Հաչի աղային եւ տեսնելով նրա մեռելադեմ երեսը, դիմեց նրան. Հաչաղա, կոնյակ մխմես։ Հաչի աղան լուռ էր, տխրատեսիլ արձանի պես։ Նրա բերանը հուզմունքից դառնացել էր եւ նա թուքը կուլ տալիս դեմքը ծռմռում էր։ Բայց ներքուստ շտապում էր եւ դիտում տանեցոց աշխատանքը եւ մռայլ խստացած բերթապահի պես, քանի գնում իր բերթի զանազան իրերի արժեքը վերագնահատելով կարգադրում էր. Պետքականները, պետքականները։ Մերթ սարկազմով աղաչում էր. Աստծո սիրուն հասկացեք, սա պետք չի ան։ Իսկ վերջը կռիվը ոգևորուղի պես սկսեց քաջալերել. Դե, հա, պապամ, հա։ Պետքականները, պետքականները։ Ու այսպես պետքականները կրկնում էր ծիսակատարության ձայնով եւ զգում էր, որ մեծ գործ է կատարում, տուն է ազատում։ Իսկ այդ միջոցին մյուս փոքր օդայում նստած էր անդամալույցը եւ հանդարտ աչքի տակով նայում էր իր եղբորը։ Վերին աստիճանի խաղաղ էին նրա խոշոր ու մարած աչքերը, որոնց տակերը կապտած պարկեր էին գոյացել։ Նրա դեմքը ուռած հիվանդագին ճերմակ էր, բայց նրան ոչ ոք չէր նկատում։ Տնեցիք արդեն պատրաստ էին, երբ դռան մոտ խզզալով ու դոփելով կանգնեց մի ծանր մեծ սահնակ։ Շմավոնը կարմրած այլայլված նստել ապրանքներով լի տոպրակների վրա, սահնակը բերում էր տանեցոց տանելու։ Նրա գնդլիկ մարմինը վար սողաց տոպրակների վրայից եւ ներս ընկնելով շնչասպառ գուժեց. Սուլումը տեսակ, խանթին ապրանքը մնաց, ֆուրղուն չկա։ Ուշ։ Ծնկները ծեծեցին հարսները եւ նայեցին Հաչի աղային։ Հաչի աղան ուխտի տխրությամբ նայեց Շմավոնին եւ լռեց։ Դե, Հաչի աղա, հաչիր երթանք, ասաց Շմավոնը եւ դուրս գնաց։ Շմավոնի կինը աթոռ բերեց, որ Հաչի աղան նստի։ Հետո փոքր հարսի օգնությամբ Հաչի աղայի ոտները հագցրին մի երկրորդ շալվար եւս։ Այդ ժամանակ պստի օդայից խուլ հեծկլտոցներ լսվեցին։ Ադվով է։ Հարցրեց Հաչի մարը եւ ներս գնաց։ Հարսները հետևեցին նրան, ինչ որ բան խոսեցին անդամալույցի հետ, որից միայն լսվեց Հաչի մոր ձայնը։ Հաչի աղան չի սարի ճամփան։ Մի
Մի վախենա։ Եվ նորից սկսեցին խոսել։ Հաճի աղան բութ հանգստությամբ իր մեջ նկատեց, որ նա ամբողջ օրը չէր մտածել անդամալույցի մասին։ Եվ հիմա մտածելով անախորժություն զգաց։ Եվ ոտը կոխելով շալվարի մեջ խոսեց. Ինչ է եղիր։ Հեչ, Պատասխանեց փոքր հարսը։ սրբունը կուլա։ Ան ինչի է ձեռքը ոտքի եղիր։ Ուր պիտի գա։ Խոսեց Հաճի աղան բարկությամբ եւ մտքում զայրացավ, որ անդամալույցը ինքն իր բերանով չի հայտնում, թե համաձայն է մնալու եւ ուրիշներին է թողնում այդ բանը հայտնելու անախորժությունը։ Փոքր հարսը զարմանքով լի աչքերը հարեց Հաճի աղային։ Սրբունին պիտի թողնենք։ Հաճի աղան ծաղրեց։ Խանումս, տեսնենք ես ու դու պիտի երթանք։ Հաճի մարը, որ դուրս էր գալիս անդամալույցի սենյակից եւ լսեց այս վերջին խոսքերը, սարսափեց։ Քացունը գլխուս։ Սրբունին պիտի թողնենք։ Ես եմ թողնողը։ Հարեց Հաճի աղան։ Տեսնենք խզակին վրա տեղ կա։ Տեղ կան ինչ խոսք է, Հաճի աղա։ Ասքան մարդը սոր կերտանք։ Եվ Հաճի մարը անընդունելի համարելով ամեն պատճառաբանություն փոքր հարսին ձայն տվեց, ինքն էլ գնալով փոքր սենյակը։ Էսթեր, օղուլ, սրբունին հագցրու։ Անկյունում մինդարի վրա եւ ծալապատիկ նստել էր անդամալույցը, եւ գլուխը ծնկան վրա կախած աչքերն էր սրբում։ Հաճի մարը ծռվեց նրա գլխին։ Սրբուն, քուրս, ինչի կուլաս։ Անդամալույցը չպատասխանեց։ Շմավունի տղան 8 տարեկան Կարոն, որ ներս էր եկել եւ հետևում էր սրանց խոսակցության, բացատրեց. Թուրքերեն կվախենա։ Տիրեց լռություն։ Ինչ եմ։ Լացակումեց անդամալույցը։ Հաճաղաս շատ է վախեցել։ Վախենամ, թե ճամփան ցավի գա։ Ասուր համար գուլաս։ Զարմացավ Հաճի մարը։ Ջանեմ, մեր դարդը մի քաշե, հազրվե։ Ես Տխրաշփիտ նայելով Հաճի մորն ու փոքր հարսին, ասաց անդամալույցը. ես չեմ գա։ Ինչի։ Հետաքրքրվեց Հաճի մարը։ Դուք ձեր հոգիներեն ազատեցեք։ Ես անդամալույց եմ։ Ասոր կամ էգվան չկամ։ Պատասխանեց անդամալույցը տխուր համակերպությամբ։ Անդամալույցն ինչ խոսք է, ջանեմ։ Հանդիմանեց Հաճի մարը։ Հոգին հոգի է, հազրվե։ Հաճին մեծ սենյակում անցուդարձ էր անում եւ լսում այս խոսակցությունը։ Հաճի մորպնդումները նրան զայրացրին եւ նա իր կնոջը ձայն տվեց։ Թեզերա, ադոր վախտը չէ։ Հաճի մարը դուրս եկավ անդամալույցի սենյակից եւ աչքերը հառեց Հաճի աղային։ Հեչ կմտածես, թե ինչ կսես։ Հաճի աղան ձեռը առաջ բարձած հարձակվեց կնոջ վրա։ Տեղ չկա, կիմանաս։ Գոռաց խեղդելով իր ձայնը Հաճի աղան եւ շեշտեց կիմանաս բառը։ Հակաճառեց Հաճի մարը։ Բերդ պաքսեցու տեղ կլի։ Տնազեց Հաճի աղան։ Բերդոր պաքսեցնես տղակդ ինչով պիտի պահես։ Աշխարհ քո չվերջացավ։ Եվ Հաճի աղան բաշլղը փաթաթեց։ Ջանım, գնացեք, իմ պատճառովս մի քուշանա։ Հաճաղաս մեղք է։ Տրտնջաց անդամալույցը ներսից։ Այդպես բան չկա։ Մենք կերտանք, դու նա պիտի գաս։ Հրահանգեց Հաճի մարը եւ դուրս գնաց կարապանին տեսնելու։ Հարսները ներս եկան եւ մինչեւ անգամ երեխաները բոլորեցին անդամալույցի առաջ։ Բայց նա տեսնելով, որ ամենքը իրեն են նայում եւ սպասում, վեր նայեց խաղաղ ու բարի աչքերով եւ ասաց. Դուք գնացեք, ինձ մի քաշե, ես կմնամ, իմ չանս ազիզ չէ։ Այդ ժամանակ ներս մտան Հակոբն ու Շմավոնը եւ սկսեցին 4 կողմ նայել, թե ինչ կարելի վերցնելու։ Հարսներն սկսեցին սրանց աղաչել, որ անդամալույցին համոզեն իրենց հետ գալու եւ տեղ գտնեն սահնակի վրա։ Երկու եղբայր իրար նայեցին լուր ու դժվարացած։ Հետո դեպի Հաճի աղան, որ լսեց հարսների աղաչանքը։ Հակոբը կեղծավորություն արավ։ Շմավոն, ինչ կսուս։ Ապրանքը թեթևցնենք։ Շմավոնը դեմքը կնճռեց ժլատի պես, որից փող են խնդրում։ Չգիտեմ, ինչ ասեմ։ Ու դուրս գնաց։
Երեխաներն սկսեցին լաց լինել։ Սրբուն մամին թուրքերը պիտի մորթեն։ Եվ ընկնելով անտամալույցի վրա փաթաթվեցին նրան եւ սկսեցին համբուրել։ Սա գրկեց նրանց եւ փղծկաց։ Աստված հետներդ գառներս գնացեք։ Ինձի մի քաշե։ Արսները լցվեցին եւ երեխաներին քաշեցին մի կողմ։ Հաչին մի երկու անգամ գնաց եկավ մեծ սենյակում, հետո մուշտակը հակած եկավ փոքր սենյակը եւ մոտեցավ քրոջը։ Սրբուն, Ասաց նա դժվարությամբ եւ տհաճությամբ։ մնաս բարով, Եվ ծերը դրեց նրա ձեռի վրա։ մի վախենա, թուրքերը քեզի ձեռք չեն տա։ Երբ որ ներս մտնին, ասե տունը ձեզի, ինձի ձեռմիկ տա։ Շմավոնը, որ ներս էր մտել, հարեց։ Ասե սիզն օճախա դուշմիշրեմ, ձեր օճախն եմ ընգե։ Անդամալույցը դողդոջուն ձեռքերով բռնեց Հաչի աղայի ձեռը, տարավ շրթունքներին եւ համբուրեց։ Մի արցունքի կաթիլ նրա աչքերից գլորվեց, ընկավ Հաչի աղայի ձեռքին։ Անդամալույցը ծոցից թաշկինակը հանեց եւ սրբեց եղբոր ձեռքը, եւ ապա մի զույգ դվտիկ ձեռնոց հանելով մինդարի տակից տվեց Հաչի աղային։ Ձերքերդ անցու, ճամփան չմսիս։ Հետո փղծկալով վրա բերեց։ Կորոնալուսս, տղոցը համար չկրծագործ է։ Բան չկա։ Սարը հանգստացրեց Հաչի աղան։ Հետո դարձավ տնեցոց։ Դե, Ու ինքը դուրս գնաց։ Հաչի մարը այնտեղ չէր։ Ըստ երևույթին գնացել էր հարևանների մոտ անտամալույցի համար տեղ գտնելու։ Հաչի աղան ընտրելով սահնակի ամենահարմար տեղը, նստեց, փաթաթվեց վերմակի մեջ ու մնաց։ Եվ որովհետև տնեցիկ ուշանում էին, անշուշտ անտամալույցին համոզելու համար, որ գա, Հաչի աղան բարկացավ եւ գլուխը վերմակի տակից հանելով ձայն տվեց։ թեզ զրեք, ատոր վախտը չէ, եկան։ Ու շտապով դեմքը ծածկեց վերմակի մեջ, որ չմրսի։ Բայց ներսը ուշանում էին։ Շմավոնն ու Հակոբը հասկանում էին Հաչի աղայի հաշիվներն ու խստությունը։ Գիտեին նրանք, որ կյանքի իմաստությունը հենց այդ էլ պահանջում է, եւ տեսան էլ, որ հոր վճռական քայլերի շնորհիվ բավական ապրանք են ազատում եւ իրենք էլ փրկվում են։ Նրանք հասկանում էին, որ հայրն իրավացի է, գնահատելով ժամանակը։ Պետք էր հասկանալ նաեւ նրա իմաստությունը, այն, որ իրենց հարստությունը էլ իրենցը չէր, այլ միայն իրենց փախցրածն էր իրենցը։ Եվ ահա հաշտվեցին, որ իրենց հայրը խելոք է մտածում, անդամալույցին թողնելով եւ ապրանքը տանելով։ Ով գիտե, օտարություն է, պետք է ապրել, նոր տուն շինել։ Աշխարհ քո չվերջացավ։ Եվ այսպիսի դեպքերի հասկանալի արագությամբ հաշտվեցին, որ անդամալույցը ավելորդ էր իրենց մեջ։ Եվ որովհետև ուրիշների հետ համեմատած իրենց հաջող փախուստը, մահից փրկվելը, վտանգից դուրս գալը մի փոքր բարձրացրել էր նաև նրանց տրամադրությունը։ Նրանք մինչև անգամ սկսեցին կատակել։ Մենք կերթանք հարսնիկ, որ քուրս կմնա տունը պահելու։ 2 օր չի քաշե, մենք ետ կդառնանք։ Թուրքերը խանում խաթունի պես կաշեն հորքուրին։ Ջանım, անդամալույցինով կդիպչի։ Հեչ, հարբոտոր։ Քեֆը հորքուրինս է։ Իսկ հարսները, որ լավ գիտեին Հաչի աղայի անկոտրում բնավորությունը, տեսնելով իրենց ամուսիններն էլ անհոգ են, ավերի պես համակերպվեցին ու լռեցին։ Եվ լաց լինելով հագցրին երեխաներին։ Հետո մոտեցան անդամալույցին, համբուրվեցին նրա հետ, հետո բերին մի քանի կարտոֆիլի մոմ, հացի մի մեծ կապոց, ջուր, լուցկի, դրին անդամալույցի մոտ եւ օֆ անելով դուրս եկան։ Դուրսը թաղի մեջ մեծ տագնապ էր։ Լուսամուտներից ու բաց դռներից դուրս ընկած լույսերի շերտերում բացվում ու խփվում էր բազմությունը։ Գլուխները հաստ շալերով փաթաթած ապլաներ, բաշլղներով տղամարդիկ, շարֆերով տղաներ ու աղջիկներ իրար անցած խռնված էին դռների առջև, սահնակների ու ֆուրգոնների 4 կողմը, աղմուկ վայնասուն, ահա ծերուկ ժամկոչը, որի չոր ածիլած կզակը դողում է, ընտանիքով մնացել է առանց սահնակի, ոտքով պիտի գնան։
Ծերուկը գլուխը կորցրել երեխա է դարել։ Կինը դայակի պես ետևից քշում է այս ու այն կողմ։ Ահա ճամփա անկան, առանց բեռի ու հագուստի։ Ահա մի հասակավոր մարդ կռվում է իր հարևանի հետ, որը նրա կարապանին ուզում է մի բան ավել տալ եւ սահնակը խլել։ Երկուսն էլ ձիու սանձերը դեսուդեն են քաշում։ Աստված սիրողը իմ տատ հասնի, մնացինք։ Գոռում է մի կին անպատասխան ժխորի դեմ։ Մի ֆուրգոն իրերով ու մարդով սարսափելի բեռնած եկավ դեմ առավ Հաչիեն սահնակին։ Խաբարդա։ Գորած կարապանը իր մուշտակի միջից։ Մի դեմք շեք ու կոշտ բեղերով ու մորուքով դուրս նայեց ֆուրգոնի առաստաղի տակից։ Դատարանի գրագիրն էր։ Ինչ է կայնը։ Գորած։ Ուրիշ երկու ֆուրգոն էլ եկան դեմ առան, սկսեցին շտապեցնել։ Գրագիրը գորգորած, նրան բացատրեցին, որ անդամալույցի պատճառով են Հաչիեն կանգ առել։ Ինչ է կայնը, գնացեք։ Ձայն տվեց գրագիրը։ Անդամալույց տանելու վաղտ եք գտե։ Գրսի յոք չորտու։ Կնկան թողնեներ թան ինչ կսես։ Արարկեցին ֆուրգոնի միջից։ Աշտաշ, պրավիլա ինչ է։ Երբ որ էվակուացիա է, անդամալույցներ ավելորդ են։ Դե թեզերեք ուշացանք։ Կատաղեց Հաչի աղան եւ ուզեցավ տեղից վեր կենալ, որ գնա տեսնի թե ինչ են անում ներսը։ Այդ ժամանակ Շմավոնն ու Հայ Կարապանը Հաչի մորթևից բռնած բռնի դուրս էին բերում։ Հաչիմարը զայրացկոտ շարժումներով աշխատում էր թևերն ազատել եւ ներս գնալ նորից անդամալույցին բերելու։ Թողեք, ես անոր պիտի տանիմ։ Ծվում էր նա։ Տեղ չկա, մարս, տեղ չկա։ Համոզում էր Կարապանը, բայց կինը կատաղի դիմադրում էր։ Հարսներն ու երեխաները լաց էին լինում, իսկ ֆուրգոններից բողոքում եւ շտապեցնում էին։ Շտապով հարսներին եւ երեխաներին տեղավորեցին սահնակի վրա։ Հաչիմորն էլ բռնի բերին գցեցին սահնակի վրա։ Հենց որ նա անկավ հարսների եւ երեխաների մեջ, Կարապանը մտրակը կատաղի զարկեց ձիերի։ Սահնակը թռավ եւ Կարապանը ձիերի կողքից վազեց։ Շմավոնն ու Հակոբը մնացին դռանը։ Մեկնելուց առաջ մի պահ սպասեցին եւ նայեցին իրար։ Պետք էր ներս գնալ եւ վերջին անգամ տեսնել անդամալույցին։ Պատուհանից երևում էր սենյակի լույսը։ Երկու եղբայր ներս մտան։ Մոտեցան անդամալույցին։ Սա հանգիստ նստած էր։ Եվ այդ խաղաղությունը բոլորովին չէր բռնում այն ընդհանուր շփոթի ու երկյուղի հետ, որ պաշարել էր ողջ քաղաքը։ Հակոբը մոտեցավ նրան։ Հորքուր ջան, ավել պակաս հալալ։ Եվ փղցկալով բռնեց համբուրեց անդամալույցի ձեռը։ Աստված հետներդ, գառներս, գնացեք, աճ աղայից տղոցը լավ աշեցեք, չմսին։ Խոսեց անդամալույցը հոգացու ձայնով։ Շմավոնը կեղծ ու շիտակ զգացվեց, բերանը ծռմռեց, նա եւս մոտեցավ, համբուրեց անդամալույցի ձեռը եւ անարցունք աչքերը սրբելով դուրս եկավ։ Նրան հետևեց Հակոբը, որ դուրս գալիս շտապեց եւ դիպավ Շմավոնին։ Եվ երկու եղբայր ֆուրգոնների կողքից վազեցին, որ հասնեն իրենց սահնակին։ Քաղաքը տեղից վեր կացել գնում էր։ Ֆուրգոններ, սահնակներ ու նրանց կողքից հետևակ մեծ ու փոքր շարաններ շփոթված։ Աղմկալով գնում էին։ Երբ Շմավոնն ու Հակոբը հասան իրենց սահնակին, ետևից քաղաքը լուսավորվեց շուկայի հրդեհով, իսկ ֆուրգոնների կտավեց ածկոցները սկսեցին փրփռալ թեթև քամուց։ Ձգեց իրենց արջևից գնացող ֆուրգոնի կարապանը եւ կանգնեցրեց ֆուրգոնը։ Նրան հետևեցին մյուսները եւ բոլորը կանգնեցին։ Ինչի կայնեցիք։ Դժգոհեցին եւ վախեցան զանազան կողմերից, բայց ոչ ոք չէր իմանում ինչու։ Միայն երեխաների ճիչն ու կանանց լացը ավելի պարզ լսվեց աղմուկի միջից։ Քաղաքի կողմը դեպի արևմուտք, որ թաղված էր մթան մեջ, լսվում էին թնդանոթի խուլ դղրդյուններ։ Տագնապը սաստկացավ քարավանի մեջ։ Հաճու թորները սկսեցին հեծկլ տալ։ Սերմոն մամին մորթեն պիտի։ Հաչիմարը, որ մինչև այդ խստահայաց ու անհաշտ նայում էր չորս կողմ, լսելով երեխաների լացը, հանկարծ լցվեց եւ հեծկլտաց։ Երեխաները տեսնելով նրա լացը ձայները բարձրացրին։ Թնդանոթի ձայներից Հաչի աղայի երևակայությունը վառվեց։ Նա ավելի պարզ սկսեց շոշափել մահը։ Եվ հրդեհի մեջ պաշարվածի պես նա զգաց, որ տարերային մի ուժ նրան միայն մի բան է թելադրում՝ փախչել, շուտով դուրս գալ մահի ճիրաններից։ Մնացածը կին, երեխա, ընկեր, բարեկամ,
նսեմացավ նրա աչքում եւ ակամա եւ նա զգում էր, թե որքան դառն է այդ ակաման, բայց եւ զգում էր, որ այդպես է։ Նա կարծես ցնորքի մեջ լիներ, նայում էր չորս կողմ եւ ամեն առարկա մի վարքյան տեսնելով մյուս վարքյանին մոռանում էր։ Կարծես երազում նրա մոտով ճամփի եզրով իրենց հարևան կոշկակար Պողոսը, ուժեղ երիտասարդ, յափնջու վրա երկու երեխա նստեցրել քաշ էր տալիս ձյան վրայով։ Նրա ետևից հևալով եւ լնգլնգալով գնում էր նրա ծերուկ հայրը։ Ահա հոգնեց նա, եկավ կանգնեց եւ ճամփից դուրս գալով գնաց խրվեց ձյան մեջ ու մնաց։ Ալ չեմ կրնա։ Գնացեք։ Նայում է նրան Հաչի աղան եւ իսկույն մոռանում է։ Ահա քարվանը նորից շարժվում է։ Լեռնային սառնամանիքը իր սառցե մատներով բռնում է Հաչու մորուքը եւ նա դեմքը ծածկում է վերմակի տակ։ Փչում է լեռնային քամին եւ ձյան փոշին առաջ օծերի պես սողալով եւ ապա բարձրանալով իբրև վիշապներ թրջում են օդի մեջ, նվում, վայում։ Աստված, դուն հասնիս։ Մրմնջում է Հաչի աղայի փոքր հարսը։ Մեծ հարսը երեսը խաչակնքում է եւ սկսում հավատով խոստովանիմը բարձր եւ զգացված։ Իսկ շալի մեջ Հաչի մարը կծկված մտածում է անդամալույցի վրա եւ ծանր հառաչում։ Սուր վտանգն ու աղմկալից սարսափն անցել էին, տեղի տալով մի խաղաղ թշվառության, որ ընդունեց փախստականներին հետևյալ քաղաքի մեջ։ Հանկարծակի աղքատներ, մի ժամում անտունացած մեծատուններ, ի ծնե չքավորներին խառնված եկան ապաստանելու ամեն կարոտություն չկրահող, ամեն ինքնասիրություն չհաշվող բարեգործության եւ նրա միշտ ուշացող օգնության։ Բարեգործականի, դպրոցի եւ մասնավոր անբնակ տների մեջ խցկեցին սրանց։ Վերին հաց, շոր, դրամ, նաեւ մխիթարական խոսքեր եւ նման դեպքերի գթառատության ալիքը ինչ վարարությամբ որ հորդեց, նույն արագությամբ էլ ճապաղեց եւ թշվառությունը հիմա այլևս անարգել ու հաստատ անցավ իր գործին։ Հաչիենց քաղաքը շուտով ետ առնվեց։ Տղամարդիկ, որոնց մեջ եւ Հակոբն ու Շմավոնը վերադարձան տեր լինելու իրենց այրված ու կողոպտված գույքերին, լուրեր եկան, որ գնացողները քիչ-քիչ հաջողում են կորածը գտնել։ Փախստականների երեսը իստակվեց, Հաչի մարը իր հարսների հետ դուրս էր գալիս, այցելում մյուս փախստական ընտանիքներին, հյուրեր էին գալիս իրենց տունը եւ հին մեծատան հյուրասիրությունը փորձեր էր անում հին ընթացքով քայլելու։ Ծիծաղն սկսեց երբեմն իր ձայնը լսեցնել նրանց տանը։ Մի անգամ էլ եկավ իրենց քաղաքի զվարճաբան Գարանը եւ պատմեց ծիծաղելի դեպքեր, թե փախից եւ թե թուրքերը քաղաք մտնելուց, որ վերադարձողները լսել էին եւ եկել տարածել։ Ներկայացրեց մի վաճառականի, թե ինչպես էր շփոթվելուց մութական գրկել, մինչև երեխան կողքին ընկած լալիս էր։ Լռում էին, ծիծաղում։ Հետո խոսք եղավ անդամալույցի վրա, որի մասին եկողները միաբերան ասել էին, որ անհայտ կորած է, եւ որի մասին տնեցիք աշխատում էին կամ չխոսել, կամ մխիթարվել ասելով, որ եթե գար, միևնույն է ճամփին կմեռներ։ Հաչին ավելի մռայլվեց։ Այդ տեսնելով Գարանը համարձակ եւ ուրախ հանդիմանեց։ Ջանեմ, Հաչի աղա, բան չունիս, չարը տարավ, սաղլին հարսները, տղաքը, թորները։ Սակայն Հաչի աղան խորտակված էր։ Այնուհետև ժամերով մի բառ չէր լսվի նրա բերանից։ Նստում էր մի անկյուն, ծղկում, համրիչը գցում եւ երբեմն միայն գլուխ նորորելով մռմռում։ Եկած օրից ոչ մի անգամ փողոց դուրս չեկավ։ Քաղաքում ծանոթ բարեկամներ եկան։ Իրենց տուն հրավիրեցին, կտրուկ մերժեց։ Տնեցիք սկսեցին անհանգստանալ։ Հաչու այս արտակարգ խռովությունը նրանք իսկապես կորցրած հարստությանը վերագրեցին եւ կարծեցին, որ կարող է ծերուկը խելքը կորցնել, ուստի եւ լուր ուղարկեցին Շմավոնին, որ ինքը կամ Հակոբը գան։ Պատասխան չեկավ։ Հունվարի սառն ու պարսկա առավոտը նոր էր բացվում, որ Հաչի աղան անկողնում նստեց։ Հաչիմարն ու հարսները, երեխաները ծոցերն առած քնած էին, փոքր ու նեղված սենյակում, որ Հաչին դիտմամբ վարձել էր, մերժելով ձերի սենյակը։ Հաչի աղա, ինչի ելար ասպես թես։ Անհանգստացավ Հաչիմարը եւ նույնպես նստեց իր անկողնում։ Ուշացել եմ։ Մռմռաց Հաչի աղան եւ սկսեց հագնվել։ Հաչիմարը աչքի տակով ուշադիր նայեց Հաչու դեմքին եւ նկատեց նրա աչքերում մի տխուր համակերպություն։ Վեր կացավ, օգնեց, որ հագնվի, ջուր բերեց, լվացվեցրեց,
Հաչին վեր կացավ եւ գավազանը առավ։ Ուր։ Հարցրեց Հաչի մարը մի փոքր վախեցած։ Ժամ պիտի հերթամ։ Հաչի մարը զարմացավ, բայց շրտունքը գծեց։ Դրթեց հարցներին, որ վեր կենան, եւ ասաց, որ իրենք ժամ են գնում։ Հարցները զարմացած նայեցին Հաչուն, բայց Հաչի մարը գողունի մատները դրեց շրտունքին ու չխոսեց։ Դուրս եկան փողոց եւ ձների ու սառույցների վրայով անխոս գնացին եկեղեցի։ Երբ մտան եկեղեցու բակը, Հաչու դեմքի մկանները ցնցվեցին։ Նա դողդոջուն շրթունքները հպեց եկեղեցու քարե դռան, համբուրեց, երեսը խաչակնքեց եւ կզակը դողացնելով ներս մտավ եկեղեցի։ Առավոտյան ժամ էր եւ եկեղեցին թափուր։ Երբ ավարտվեց, Հաչի մարը առաջարկեց, որ գնան տուն, բայց Հաչին մերժեց եւ մնաց իր տեղում չոքած։ Սպասեցին պատարագին։ Շուտով եկավ մեծ հարսը, եւ հարս ու կեսուր քաշված մի անկյուն սկսեցին փսփսալ։ Հաչի մոր համար պարզ էր, որ Հաչի աղան հոգեկան հիվանդ է դարել։ Սկսեց աղոթել, տրորվել։ Չոքել էր Հաչին եւ ավելի մտածում էր, քան աղոթում։ Հաչի մարը նայեց նրա սմքած երևույթին, կորացած մեջքին, դեղնած մագաղաթե դեմքին, ծխից կարմրած բեղերին եւ ճերմակ ցաղ-ցաղ մորուքին, որոնց վրա փախից հետո ածելի չբանեց։ Նայեց Հաչի մարը եւ զգաց, որ ծերուկի վիշտը շատ խորն է։ Մի մինդար քաշեց ծերուկի տակը, բայց սա մերժեց։ Եկեղեցին լուռ էր, ցուրտ։ Փնկի դուրեկան հոտը դեռ օդի մեջ։ Ահա արևից Իրանի սյուները պատուհաններից կախվեցին ներս։ Եկավ ժամկոչը, հետո քահանան։ Կամաց աղոթավորը շատացավ։ Սկսվեց պատարագը։ Հաչին անշարժ ու հանգիստ նայում էր իր առաջ պաղ քարերին։ Միայն երբեմն, երբ արծաթագլուխ տերտերը շուռ էր գալիս դեպի բազմությունը եւ հորից լսվող ձայնով ասում էր. Խաղաղություն ամերեցում։ Հաչին գլուխը կախ էր գցում եւ երեսը վախեցած խաչակնքում։ Երբ գնացին տուն եւ ամենքը շարվեցին դաստախունի շուրջը եւ սկսեցին թեյ խմել, մեծ հարսը բերանը մոտեցրեց Հաչի մորականջին։ Գիտես, Հաչի աղաց տերտերին տիրացուին բրերը մեկ ոսկի դրեց։ Հաչի մարը սառած նայեց հարսի երեսը։ Հետո վեր թռավ եւ գնաց դուրս եւ այնտեղից նշանացի կանչեց հարսին իր մոտ։ Երբ աղջի։ Դու սրանին էիր մոտեցե, աղոտ կենեիր։ Պատասխանեց հարսը։ Աղքտներունը մեկ ոսկի տվեց։ Չէ, ջանեմ։ Հեված Հաչի մարը հուզմունքից։ Աչքովս տեսա։ Հե՞։ Կրովեց Հաչի մարը։ Ձեզի բան կսեմ չեք իմանա։ Աման, Աստծո խաթր։ Հաչիս ձեռք է գնաց։ Տնե օջախ է հեռու։ Եվ սկսեց ծնկներին տալ ու տրորվել։ Հարսը պատմեց տեղով, որ իր աչքով տեսել է։ Հաչի մարը նորից ներս մտավ։ Իրեն զսպեց եւ հարսներին աչքով արավ, որ ուշք չդարձնեն Հաչու վրա։ Ու սկսեց հսկել նրան։ Երեխաները դուրս գնացին ձյուների վրա խաղալու։ Հարսները սփռոցը վեր քաղեցին, նորից մի թեթև ավելեցին սենյակը, որ առավոտյան խնամքով ավլել էին, փայտ ավելացրին թիթեղի վառարանին եւ գնացին աշխանան կերակուր եփելու։ Հաչի մարը նստեց Հաչի աղայի դիմաց եւ դիտելով նրա ամեն մի շարժումը, սպասեց, որ նա մի բան ասե, բայց ոչ մի նշան, թե ուզում է խոսել։ Նրա լռությունը ցույց էր տալիս, որ խորին ու մշտական խռովքը եւ ներքին տաժանելի մի աշխատանք դուր էր գալիս նրան։ Մի պատկեր կար, որ երևակայության մեջ ամբողջացնում էր նա։ Դա նրա կիրքն էր, որ նրան եւ սարսափեցնում էր եւ ուրախացնում։ Նա տեսնում էր անդամալույցի դիակը եւ աշխատում էր նայել նրա սառած բաց աչքերին։ Չքնավորի մոլուցքի մեջ ընկած հավատացյալի կրքով նա հետևում էր այդ պատկերին եւ աշխատում էր երբեք ոչ մի վայրկյան աչքից բաց չթողնել։ Ինքը, միայն ինքը եղավ այդ սարսափելի պատկերի ստեղծողը։ Դա իր մեղքն էր, ցածությունը, իր անգթությունը, եւ ինչքան երկար նայում էր այդ դիակին, այնքան կսկծում էր իր սիրտը եւ այնքան էլ հաճույք հանգիստ էր զգում։ Անդամալույցը դարավ մի սուրբ, մի պաշտելի սուրբ նրա համար։ Նրա դիակը սրբագործում էր ծերուկի
մեղսալից սիրտը, ահա ինչու նա կառչել էր նրան։ Բայց այս ապաշխարողի թեթևացումը երբեմն էր միայն։ Լինում էին րոպեներ, որ նա զգում էր, թե խելագարվում է։ Այդ պատահում էր, երբ նա պայծառ գույներով պատկերացնում էր իր իսկ մահվան օրը, կամ երբ հիշում էր իր սարսափները փախի գիշերը։ Հիմա էր հաշիվ տալիս իրեն, եւ զգաստորեն հաշիվ տալիս, որ հենց այդ սարսափներն է կրել իր քույրը, այն արհամարված էակը, որի մեռնել է ինքը ցածոկի կերպով, այնքան հեշտ եւ հասկանալի համարեց փախի օրը։ Եվ ինչպես կարելի էր թողնել նրան մահվան առջև, եւ կա արդյոք մի արարած, որ չտանջվի մարմնական ցավից, չվախենա մահից եւ իրավունք չունենա ապրելու։ Եվ ինչ համակերպությամբ ընդունեց անդամալույցը իր համար որոշած վիճակը, եւ ինչ անձնվեր հոգատարությամբ նա մտածում էր փախչողների ապահովության մասին։ Սա արդեն խոցում էր Հաչու սիրտը, եւ երբ Հաչին հիշում էր, թե ինչպես ինքը անկարող եղավ կյանքի սերը մերցնել իր մեջ եւ դիմանալ մահվան մերձեցման, մինչդեռ այն հասարակ չնկատված էակը այնպես արիաբար վճարեց իր տուրքը։ Հաչին խայթված վեր էր բարձրացնում իր խոնարհած գլուխը եւ խելագարի պես նայում Հաչի մորը։ Հաճի աղա, Արթնացրեց նրան կինը։ Հաչի աղան նայեց նրան խորասուզված հայացքով եւ լռեց։ ախր մեմս հետ տեսնենք, ինչ կմտածես։ Հանդիմանեց Հաչի մարը։ Հաչին լուռ էր։ Թե կորուցած դե միտքդ ընկե, տղակդ սաղլին, ինչի կմտածես։ Թե սրբունին վրա է միտքդ, բան չունիս։ Անքանները մեռան, ավելի ազիզները, լավ կսեիր։ Թե ան ավելորդ է։ Հաչին մռայլ նայեց իր կնոջը եւ գլուխը օրորեց։ Եվ նա սաստեց խստահայաց նայելով Հաչի մորը։ Սուս, ավելորդ մարդ չկա։ Աստծո առջև հոգին հոգի է։ Հաչի մարը զսպվեց։ Օհ, Հառաչեց Հաչի աղան։ գնա, սատկող շանը հարցուր, թե սատքելը ղոլայ բան է։ Նրա դեմքը տխուր էր, աչքերը խորն ընկած։ Իսկ անածիլած կզակի ու այտերի ճերմակ մորուքի ցախերը նրա դեմքին տալիս էին հստակյաց ճգնավորի երևույթ։ Մի շաբաթ անց Հաչի աղան պառկեց անկողնում։ Երևի ժամում մրսել էր։ Կրտնացրին, ֆելդշեր բերել տվին, ոչինչ օգուտ չեղավ։ Եվ մի երեկո ճրագ վառելու ժամանակ Հաչին տերտեր ուզեց։ Հաչի մարը ծնկներն էր ծեծում եւ գողունի նայում Հաչի աղային, որ տեսնի թե վտանգնացնում է թե ոչ։ Եվ մինչդեռ տնեցիք թաքցնելով իրենց հուզմունքը, սպասեցին մի պահ եւս, որ գուցե թե Հաչին ինքը մոռանա եւ ել չպահանջե տերտերի գալը, Հաչին հանգիստ եւ պարզ կրկնեց, որ տերտերի պետք ունի։ Կանչեցին։ Եկավ արծաթազարդ տերտերը, որ բնազդով իմանալով, թե հիվանդը մահամերձ է, հետը բերել էր հաղորդությունը։ Տնեցիք բոլորվեցին հիվանդի շուրջը։ Տերտերը ձեռով արավ, որ հեռանան, հասկացնելով, որ հիվանդին պիտի խոստովանեցնե։ Բայց Հաչի աղան խնդրեց, որ մնան, եւ բարձր ձայնով մոլեռանդ հույզով խոստովանեց, պատմեց, թե ինչպես ինքը թողեց անդամալույցին։ Մեղա քեզի, մեղա։ Լացեց եւ համբուրեց ավետարանը։ Տերտերը մխիթարեց եւ հաղորդություն տվեց։ Եվ երբ հիվանդը հաղորդություն առավ, դողդոջուն ձեռը տարավ բարձի տակը եւ հանելով թղթի մեջ փաթաթված մի քանի ոսկե դրամ տվեց տերտերին։ Աս քեզի։ Շշնջաց նա եւ հանելով մի ուրիշ քսակ, դողդոջուն ձեռով մեկնեց տերտերին ու աչքերի երեխայական արտահայտությամբ նայեց նրան եւ ուզում էր մի բան ասել, բայց մնաց։ Շունչը կտրվում էր, սաստիկ հուզված էր։ Աս ում, Հարցրեց տերտերը կրանալով նրա վրա։ ում տաս։ Մրմնջաց հիվանդը եւ լռեց։ Արտասուքը խեղդեց նրան։ Շունչ առավ եւ հառաչեց։ Ադատուր աղքատներուն։ Եվ խլելով տերտերի փեշը համբուրեց եւ մղկտաց։ Ավելորդին հոգուն
համար։